Ove. Ես որոշել եմ և ուզում եմ առանցին ապրեմ. Բայց դա չի նշանակում, որ ես քեզ չեմ հարգում, պապ. Գիտեմ, որ դու համաձայն չես լինի. Եթե համաձայնությունը քեզ համար կարևոր է. Հա, պապ, կարևոր է. Չի կարծում. Եթե կարևոր լիներ, դու արդեն որոշել ես. Պապ, հասկանում ես, ես չեմ ուզում քեզ նեղացնել. Ես ուզում եմ մեր հին տանը ապրեմ. Մեկ-մեկ ցանկությունը լինում են տանը ապրեմ, պապ. Այնտեղ ամեն ինչ մամային է հիշեցնում. Իսկ եթե ես գնում եմ, դա չի նշանակում, որ ես քեզ չեմ հարգում կամ էլ որ… Արեք, ես կարող ես ինձ ճիշտ պատճառն ասել, որովհետև այսքան ժամանակ դու ոչ մի անգամ ցանկություն չես հայտնել մենակ ապրելու. Ինչ եղավ հիմա տղաս? Չգիտեմ. Չգիտես ու որոշել ես. Բայց դա չի նշանակում, որ մենք չենք տեսնվելու կամ ես հեռանում եմ. Ոչինչ, միասնարեք. Ես շատ լավ գիտեմ, թե դա ինչ է նշանակում. Չէր բացում։ Դու բանալի ունես։ Տանն էի թողը։ Դե հիմա տանն ես։ Ես եկել եմ, որ խոսենք իրար հետ։ Հա, երևի նոր սուտ ես հորինել։ Չնայած դու հորինելու կարիք չունես։ Քեզ մոտ արդեն ինստինկտ են ստացվում է։ Եթե ես քեզ խաբեի, սա ճշմարտությունը քեզ չէի պատմի։ Իսկ ես ինչ իմանամ, որ դու ճիշտ ես պատմել։ Պաստորին ինչ չես հավատում, հա՞։ Զարմանալի է, գիտես։ Ու դու նեղվում ես, թե ես ինչի քեզ չեմ հավատում։ Ես քեզ պատմել եմ իրականում ինչ կա։ Մեր մեջ ոչինչ չի եղել։ Շատ վատ վիճակում էի։ Սխալ եմ ընդունում եմ։ Ես էլ կփոխարեմ նույն կերպ վարվեի։ Ուղղակի հիմա պետք է ինձ հավատաս։ Ինձ թվում է, որ այդ աղջիկը… Վարդան, խնդրում եմ, չշարունակ ես։ Ես ոչ մի բան չեմ ուզում լսել։ Եկա ինչ էլ ասես, անիմաստ է։ Մեր մեջ ոչ մի բան չի եղել, Ան։ Աստվածի… Երդվում եմ, երդվում եմ… Վարդան, ես երեխա չեմ։ Ան, եթե դու ինձ լավ ես ճանաչում, եթե դու ինձ հավատում ես, նա ինձ,
Întrână, n-a iub. N-a hăvătăniți. Ես ուզում դույնց նայս ու հասկանաս, որ ես կեր չեմ խապում։ Չի եղել ոչ մի բան, ոչ մի բան։ Վարդան, եթե հիմա ինքը կեզ հաղորդագրություն ագրում շատ նեղված ու վիրավորված, ուրեմն ինչ-որ բան եղել ա, չէ։ Չէ, չի եղել։ Եթե պետք լինես հազար անգամ էլ կգրկնեմ, չի եղել։ Չի եղել, հա։ Հա։ Այդ դեպքում ո՞նց կբացատրես, ի՞նչ ա նշանակում այդ հաղորդագրությունը, Վարդան։ Ան։ Բացատրի, սպասում եմ։ Կարծեմ դու էիր ասում, որ կարող ես ամեն ինչ բացատրել, հիմա սպասում եմ ու շատ ուշադիր լսում եմ, բացատրի։ Ես չեմ ուզում քեզ մանրամասնությունները պատմեմ, չեմ ուզում մանրանամ, պետք չի, ուղղակի դու ինձ հավատա, հավատա, որ ոչինչ չի եղել։ Չեմ հավատում։ Բայց ես չեմ խաբում։ Չես քնում։ Չէ, քունս չի տանում։ Արևիկ, դու իզուր ես հորիցդ նեղանում։ Ես չեմ նեղանում։ Խնդրում եմ, հասկացի, որ Նարեկը մենակ էր, ինքը չէր կարող թողնել նրան։ Արևիկ, ինքը տեսար չէ, որ եկել էր, պատրաստվում էր մնար։ Արևիկ, գիտեմ, գիտեմ, միշտ ինչ-որ բան խանգարում է, էլի ոչինչ չստացվեց, երկու ժամ առաջ ենքան ուրախ էի, պապան էստեղ էր, մեզ հետ, իսկ հիմա գնաց ու նորից տունը դատարկվեց։ Ախր էլի կգա, ինչ ես մտացում, ինչ ես վախենում, Արևիկ, ինչ ես անընդհատ պայքարում հորդ համար։ Այսպես թե այնպես քո հայրն ա, չէ, քոնն է, հասկացի։ Լավ, մում, ավելի լավ է, ես կնեմ պարկին։ Բարի գիշեր։ Հիմա քեզ ո՞նց ես զգում, որ որևէ տեղը չի ցավում։ Չէ, պապ, հիմա արդեն լավ եմ զգում։ Շատ լավ, ես հիմա պետք է տուն գնամ, Նարեկ։ Պապ, ասա տղաս, խնդրում եմ ինձ տուն տար։ Չէ, չէ, Նարեկ, դու պետք է պարկես, գոնե մի օր։ Չեմ ուզում, պապ, ես ինձ արդեն լավ եմ զգում։ Նարեկ ջան, մի օր էլ պարկե, հա, խնդրում եմ, բժիշկն ասաց ոչ մի վտանգավոր բան չկա, բայց այդ մեկ օրը պետք է պարկես։ Ne, mare gisez. Pop. Într-un moment mine nu ați înțeles. Ce, ce trebuie să ce? Din masă mi-mi dați. Ok. Alentat mă dați umăm. Ce mai scară-mi te? Ինչ ես խոսապում ինձնից։